Ընդամենը 1 թռիչք եւ իրագործելի է այն, ինչն արդեն 600 օրից ավելի առանց սարքերի կամ օժանդակ միջոցների հնարավոր չէր։ Այնինչ պատերազմից հետո Վարդանի համար ցամաքում անիրագործելի էր, ջրում է հնարավոր։ Մարմնի հանգստություն, դրական էմոցիաներ, կոփում եւ այլն, այս ամենն իրենց հերթին, բայց տղաները լողի միջոցով կարողանում են նաեւ երազանքներ իրականացնել։ Ես առանց ինչ-որ մեկի կամ ինչ-որ սակավորման օգնության կարողանում եմ հորիզոնական վիճակում կանգնել։ Ճիշտ ասեմ, գիտեմ ջրի հատկությունները, որոնք կարելի է դեպքից բանը, ջրի մեջ ուղիղ կանգնում ես, այդ մի քիչ ինչ զգացողություններ ունի, բացի ուրիշ մարզումներից, հոգեբանական առումով այդ ինչ շատ ապահովում է։ Ֆանտաստիկ ցատկեր, չէ՞։ Զույգ ձերքերի բացակայությունը բոլորովին չի ստիպում գարիկին կյանքի ռիթմը թուլացնել կամ հաճույքներից հրաժարվել։ Ձերքերը կորցնելուց հետո նույնիսկ ոտքով է նկարում, լողով էլ զբաղվում է կոնկրետ նպատակով։ Եթե հնարավոր է պարալիմպիկում մասնակցել ու լավ աչքով էլ ի տարբերություն տղաներից ոմանց, պատերազմից առաջ Գևորգը լողալ գիտեր, նոր չի սովորում, բայց պատերազմից ու սայլակին հայտնվելուց հետո ոչ մի փորձ չէր արել։ Ու չէի պատերազմում ինձ ստացվում, բայց մի քանի տարածքից հետո ստացվում։ Հիմնականապես շատ հավես է, որովհետև արդեն եթե լողալ եմ ինչպես ավելի դեպ վարձացնում է քնքիության հակազատը ու ավելի ինքնավստահ է, որովհետև թե ջրում թե ցամաքում արդեն կարողանում ես ստացվել։ Տղաներից ոմանց, օրինակ Անդրանիկի համար, լողը անցյալի վերադարձն է իր նախկին կյանքը։ Անցյալից այն մասն է, որ անցյալը օրինակ միաժեք որ եղել է, մեզ համալին միաժեք մարդ։ Իսկ միավորումից հետո էլ չեմ ասում ոչ միաժեք, այլ ինչ-որ բանով սահմանական։ Ջուրն օգնում է տղաներին ճեղքել այդ արգելքները, ջրի մեջ չկան սահմաններ ու սահմանափակումներ, հենց դրա համար էլ Զինվորի տունը գործարկեց այս ծրագիրը ամպուտացված վերջույթներով և սայլակին հայտնված տղաների համար։ Ծրագիրը հովանավորում է Միացյալ Նահանգներում գործող Veterans of Armenia Կազմակերպությունը։ Զինվորի տան լողի ծրագրին միացել է ևս 6 տղա, շարունակվում են նաև ջրագնդակի դասերը։ Տղաները մրցաշարերի են մասնակցում, պատրաստվում են նորերին, վերջին ամենաակտիվ մարզումները ծաղկաձորում էին։ Պատրաստվում ենք մեր հաջորդ մրցաշարը Վանաձորի առաջնությանը։ Տղաները շատ լավ են զգում իրանց, հետ այդ կապակցությամբ էլ ոնց որ տենում եք Զինվորի տունը կազմակերպեց այս մրցաշարը, զբորը, այս հավաքը Ծաղկաձորի բազայում